Բարի առավոտ, հարգելիներս, ինչպե՞ս եք։ Հուսով եմ լավ եք։ Աղջիկներս առավոտ շուտ մի հատ միասին սուրճ ենք խմում ու անցնում ենք գործի։ Այսօր եղանակը, ինչպես միշտ էլի, մռայլ է, դեռ ընդհանրապես եղանակ չի անում, որպեսզի դուրս գանք հողամասում գործ անել։ Այդ իսկ պատճառով պետք է տանը գործ անենք։ Փոքր ալիքի համար նկարահանում ունեմ, պետք է էկլերներ պատրաստեմ, դե բնականաբար դուք էլ ինձ հետ։ Պատրաստում բաղադրատոմսը կգտնեք Համի աշխարհում, այսինքն փոքր ալիքում, այնտեղ համ բաղադրատոմսերն եմ ներկայացնում, համ էլ վլոգներ։ Եթե մինչև այսօր չեք գտել իմ ալիքը, ապա մեծ սիրով կկիսվեմ, լինքը կթողնեմ մեկնաբանությունների բաժնում, կարող եք անցնել, բաժանորդագրվել և օգտվել այս համեղություններից։ Ահա։ Ես էկլերները դրեցի թխվի, ստեղ դեռ խմոր ավելացել։ Հիմա մնում ամանները լվանամ, դասավորեմ։ Տղես դասից եկել ա, մամայի համար կոֆե ա դնում։ Հա ջան։ Ասում էրիկ ջան, մի հատ կոֆե դիր, կոֆե խմենք։ Ճիշտ ա, ինքը չի խմում, բայց դե մաման կխմի։ Ահա։ Շատ մռայլ եղանակ ա, անձրևային, բայց դա մեզ չի խանգարում, որպեսզի մեր օրը շատ գեղեցիկ անցկացնենք։ Ջան, ինչ անեմ։ Չնկարեմ։ Խի, չես ուզում նկարեմ, նոր արթնացել քնից։ Գամ օգնեմ, էրիկ։ Կոֆեն վերցրել ես։ Էսա։ Գազը վառի։ Ահա, ոտը։ Ոյ։ Ուժեղ սեղմի, ահա, այտենց։ Ահա։ Տղես արդեն մեծացել է։ Կոֆեն լցրել ես։ Հա։ Հա։ Туш, сколько? Մի հատ։ Когда там два, надо два воды подобрать и Եթե մի հատ ա, մի հատ, եթե երեք հատ ա, երեք հատ։ Ահա։ Ամանները վերցնեմ արդեն։ Համ հավաքեմ, համ էլ էս այդ լեռները կթափվի։ Հա ջան, ասա։ Ուր ա։ Էդ չի նշանակում, որ դու պերվի մեստա ես, պետք ա էլի շարունակես, էրիկ ջան։ Էս ամիսը վերջանում ա, թազա կուրս եմ առնելու։ Դե շաքարի փոշի ունեմ։ Դա-դա-դա-դամ։ Մեր սիրունությունները պատրաստ է։ Եվս 7 րոպե և արդեն կանջատեմ, որպեսզի ինքը լավ հովանա սառի։ Ագրկեմ տեսնես։ Հարգելիներս, արդեն պատրաստ եմ։ Անցել է արդեն 30 րոպե։ Էկլերները պարում են։ Հələ նայեք ինչ ընտիր ա ստացվել։ Հիմա թողնենք հովանա, նոր արդեն կլեցոնենք։ Պալշկեքն ա, տեսնեմ կամ շոկոլադով կպատեմ, կամ շաքարի փոշիով։ Աղջիկներս, հենց նոր վերջացրեցի նկարահանումներս բաղադրատոմսի հետ կապված։ Նայեք, ներս ինչ լավ է թխվել, ամբողջովին այսպես կարելի ասել դատարկ է, կրեմի առատությունից արդեն պարզ երևում եմ, շոկոլադով եմ այսպես պատել Եվ շաքարի փոշիով։ Հա ջան։ Վերցրու բալես։ Մի հատ ափսե բեր։ Նայ, տես այնտեղ ինչ կա։ Էս էլ էսպես, սիրուններս։ Ժողովուրդ ջան, գնում ենք Ստավրապոլ, հələ տեսեք ինչ սելավ ա գալի, այնց անձրև ա գալիս, հələ նայեք, գալիս այս կողմ ա գալի, նայ, հələ նայեք ամպերին։ Հա, մեր կողմն ա գնում, էս կողմը արդեն ամպերը սենց բացվել ա, պարզ ա։ Անսպասելի հայտնվեցինք Ստավրապոլում։ Իրանից գարածոնել է, նայ, անձև չկա, աստի հետացողների Աստեղի համա իրանք են, հա, ջուրը տարե, հա։ Հա։ Նայ, այն կողմը մաքուր ա։ Մեր ավտոն է։ Իրաների է կողմն է, չոր է։ Այն կողմը չի եկել։ Հա։ Ուրեմն ինքը այն կողմից ա գալի, հա, այն կողմից ա գալի, այն կողմը չկա անձրև։ Ստավրապոլ չկա։ Ստավրապոլ չկա։ Ոայ, քեզ հետաքրքիր, հələ ճամփեքս դե չոր։ Արդեն չորցավ, տեսան արդեն, ավտոյի։ Աստե չի եկե անձրև։ Չի, բաց է, ավտոյի վրի անձրևի ջուրը կորա։ Հա։ Նայես, դե ինչ լավ ա։ Հələ, բայց ընդ է գալիս, այն կողմով նենց գնում ա։ Զանգեցի երիկիս ուսուցչուն, ասեցի հանկարծ չթողնեք էլի երիկը տուն գնա, տանը չենք, որ մենք վերցնենք։ Անձրևը կտրի նոր ինքը գնա, ասեց եղավ անպայման։ Անհանգիստ ենք, մայր ու հայր, հայր ու մայր երեխու համար։ Անենց անձրև ա գալիս, չեք պատկերացնի, ծունախառը սենց են, մի տեսակ շարիկներ կա են։ Շլոպա։ Շլոպա, բան։ Էդ էլ էդ ձև, ժողովուրդ ջան։ Այսօրվա եղանակները այսքանը, կհանդիպենք։ Ստավրապոլ հնենց լավն ա, ժողովուրդ ջան, տաք, առանց անձրևի, մաքուր ճանապարհները, ամենակարևորը, որը հիմա մեզ շատ ա պետք, որ խցանումներ չկա, քանի շուտ ա տեղ հասնենք, մեր գործերը վերջացնենք և հետ գանք։ Այստեղ մեր նախկին սվետաֆորն էր, այն ժամանակ ստեղ էին գալիս։ Չգիտեմ, եթե վլոգները նայեք հին, կտեսնեք։ Այստեղ շուշուտ էին գալիս ես ու Աննան գնումների։ Այստեղ էլ սպասում էինք, մինչև մարշրուտկա էր գալիս, տուն էին գնում։ Ահա, այս նորություն ա, այստեղ չգիտեմ։ Նույն բանն ա։ Նույնն էր։ Հա։ Թե նոր էին սարքել։ Մեբելի ցեխն ա, էլի։ Այդտեղ մարդ կա աշխատող։ Այստեղ ես ու Աննան Էրիկին բերել էինք մանկապարտեզ առաջի անգամ, պետք ա գրանցեինք երեխուն։ Նու մեր, որտեղ որ մենք էինք ապրում, այս մոտի մանկապարտեզն էր հարմար, որ բերեինք երեխուն տանեինք։ Այն ժամանակ դե մենակ Էրիկս էր։ Այստեղ շուշուտ ենք եկել։ Մեբելի մեծ խանութներ կա։ Կահույքի, այս ինչ ա, ստալովի ա։ Հիմա այստեղ սենց գնում ենք, մի փոքր հատվածը գտնվում ենք Հայաստանում։ Եկեղեցու կողքով ես անցնելու։ Եկեղեցու։ Հա։ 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 Մոտիկ ա էլի, այստեղ հայկական եկեղեցին ա։ Հենց այս փողոցն ա գտնվում, էս ա ձեզ ցույց կտանք։ Մոտոցիկլետները արդեն հանել են։ Արդեն վաճառում են, թե Շարած էր, քիչ ա։ Փուչիկներով էր շարած։ Հա։ Երևի տանում են։ Տանում են։ Ժամավարձով երևի թե։ Տաքսիստները կմարի։ Դա արդեն ամեն ինչ առաքումները բան, այդ մոտոցիկլետներով են գնում գալիս։ Այստեղ, այս մանկապարտեզը որ կա, Էրիկիս այստեղ բերեցինք։ Ես, Աննան, Էրիկը, հա, եթե Էրիկս այստեղ գար մանկապարտեզ, հիմա դժվար թե ինքը քաղաքացի լիներ և մենք էլ հետը, էլի։ Այն ժամանակ շատ, այսպես, ամեն ինչ շատ դժվար էր, մի խոսքով, այդ դժվարություններից չխոսեմ։ Բոլոր դրսի հայերն էլ, ովքեր որ դրսում են գտնվել, փաստաթուղթ ստանալուց շատ մեծ դժվարությունների մեջով են անցել։ Դրա համար դրա մասին չխոսեմ։ Հիմա փառք Տիրոջը, այդ ճանապարհները անցել ենք, պատվով դուրս ենք եկել այսպես։ Այստեղ գտնվում է փոքրիկ Հայաստանը, որ գալիս ենք այս եկեղեցի, մենք մեզ մեր տանն ենք զգում։ Շատ-շատ ենք եկել, ահա։ Будьте внимательны, рядом школа. Հա։ Հետևորդներից էստեղ ասում։ Հիշում ես։ Հա, իմ հետևորդուհիները ինձ այստեղ տեսել են։ Նու ինձ ճանաչել են Արսենով։ Արսենին տեսել են, հետո մեզ։ Ահա։ Через 300 метров поверните направо на улицу Орджоникидзе. Այստեղ արդեն տեսեք վերանորոգում են, ամեն ինչ քանդել նորից։ Ամեն տարի դա սարքում են։ Հա, թարմացնում են էլի։ Թե ինչ են անում, ես չգիտեմ։ Թե ինչի համար, փող ունեն, ծախսելու տեղ չունեն, այնքան անապահով ընտանիքներ կա, օգնեք։ Поверните направо. Ինչ է բարձր էր այս շենքը։ 10 միլիոն է, դա ինչ էի գնա ապրեմ այդտեղ։ Ես բարձրությունից շատ եմ վախենում։ Ես էլ եմ վախենում։ Իրոք, հա։ Շատ-շատ եմ վախենում։ Բանանգի ավտոետակալուսին բաների մեջ։ Ձրի էլ տան ասեն Արիաննա ջան, անվճար նվիրը մենք չեմ գնա վերցնեմ։ Չի, ես կվերցնեմ։ Դու կվերցնես, կապրես։ Դե տարի կապրեմ կծախեմ, ճիշտ է։ Չէ, ես չեմ մնա։ Շատ Впереди բարձր է։ лежачий полицейский. Մի հատ երկրաշարժ եղնի կգտնվես առաջին հարկը։ Будьте внимательны, рядом школа. Այստեղ շկոլա կա։ Գիտեմ, սիրում եք իմ հետ մանգակ Ստավրապոլում, դրա համար ասեցի սպասեք, ժողովրդիս իմ հետ տանեմ, մենակ չգնամ գամ։ Միգուցե ձեզ համար ծանոթ փողոցներ լինեն, Ալիսան ասում է, որտեղ ինչ կա, որ հասցեում են գտնվում ներկա պահին։ Տեղ չկա նույնիսկ։ Այսքան մեքենան ուր են գնում, սենց կանգնել են։ Через 200 метров поверните Աշխատանքի, налево. հա։ Աշխատանքի ատն են նա իրանց մարդկանց։ Պարկովկի տեղ է էլի ստեղ։ Այստեղ մենակ ես մի գիծն ա, չէ՞, վերև բարձրան միջնելու տեղ չկա։ Երևի, հա։ Դրա համար է սենց կանգնած է, եթե Поверните налево. երկկողման եղներ չէին կարա սենց կանգնեն։ Արհեստական պրոբկա կստեղծեին խցանում։ Կենկոմն էլ ա։ Այստեղ արդեն Նիժնիում ենք։ Հա, մի քիչ այն կողմը գնանք։ Ես այն կողմ գնամ։ Մալադես կնիկ ապրես։ Ունեց անում մեկ էլ ենք ճամփա տանում։ Ջուրի։ Դու էլ տվիր։ Այն աղջիկը ես դեպի Սերբին ավտո։ Հա, պետք է տենց։ Через 300 метров поверните направо, а Այս затем շենքի поверните մոտ Էրիկս налево. նկարներ ունի։ Այստեղ սպիտակ մայքով, ջինսով։ Ուր էինք գնում, էլ եկել ենք ստե հագուստի խանութ։ Ես ու Աննան երեխու հետ։ Այն ժամանակ էլ էր մենակ Էրիկս, ստե նկարել ենք։ Չիժիկ, էս չիժիկ ինչ ա, խանութ ա։ Չգիտեմ, Աննա ջան, միշտ չիժիկ ա գրած, տեղ էլ կա նշում։ Էլ ուտելու տեղ ա։ Չիժիկ։ Մի հատ Поверните направо, չգիտեմ, а затем через 100 метров поверните налево. Ֆիքս Պրայսի նման ինչ որ խանութ ա, տենց չիժիկ։ Ծանոթ ա չիժիկ։ Վլոգեր մի հատ ռուս աղջիկ կա, շուշուտ չիժիկ ա Поверните գալի։ налево на улицу Маяковского. Հայ ընտանիքի հարս ա։ Անընդհատ ասում ա չիժիկ եմ գնում, չգիտեմ։ Instagram-ում ա վլոգ նկարահանում։ Ծված։ Նայեք ինչ սիրուն տեղ ենք, ռոմանտիկա, ժողովուրդ ջան, ես ու Գյորգին։ Հələ կանգնի քեզ տենց նկարեմ։ Ֆրա։ Ինչ է սիրուն նկար եղավ։ Մի հատ տեսենց։ Գնում ենք սուրճ խմելու։ Երկար ենք ստեղ մնալու։ Հələ նայեք ինչ սիրուն է տյուլպանները։ Նայ սիրուն է, չէ՞։ Ահա։ Սիրում եմ էլի Ստավրապոլը, հոզորով չի։ Շատ եմ կապնված ստեղ։ Այստեղ նկար ունեմ Ռոզվի շորերով, որ նոր-նոր է եկել Ստավրապոլ։ Այստեղ։ Գիրո։ Գիրո։ Ասում են, Աննա ջան, ի՞նչն ա գաղտնիքը, այդքան ուտում, ուտում ես, քաղցրեղեն, հացեղեն չես չաղանում։ Գյորգին կթողա, ես չաղանամ։ Այնքան ա վազացնում։ Ես չեմ չաղանում։ Պիլմենյանոց են սարքի։ Ման եկեք, աղջիկներս։ Շատ սիրուն ա Ստավրոպոլը։ Առաջի տեղը ինձ համար իհարկե իմ քաղաք Ստեփանավանն ա սիրուն։ Գտնվում ա համար առաջի տեղում, իսկ երկրորդը արդեն Ստավրոպոլը։ Ու ես մնացած տեղում տենց երկար չեմ ապրել, չեմ մնացել։ Անցանք անցումը։ Եկել ենք Խաոս բուրգեր։ Այստեղ մեր տեղը հիշում ես։ Անգամ վարժվենց հետ եկանք, հիշում ես։ Աղջիկներս Աննանք մեր տանն էին։ Ասեցի ան մի հատ կզանգես հարևանում, տեսնենք ձու ունի ծախելու թե ոչ։ Զանգեց, ասեց այո ունեմ։ Եվ իմացավ, որ ես եմ ուզում։ Եվ Աննայի հետ բնականաբար բարձրացա վերև, որպեսզի ձուն վերցնեմ և տուն գանք։ Դե գիտեք, մոտավորապես, եթե ոտքով ես գնում, 10 րոպե բարձրանում ես վերև։ Երեխաների հետ գնացի, Աննան զանգեց, բա արդեն Աննան եկել ա, չէ, ասեց, եթե ձուն պատրաստ ա, բերեք։ Հարցրեց, ասեց, Աննան էլ ա եկել, Աննան պատասխանեց, այո, եկել ա։ Եվ արդեն գիտեր, որ ես մենակ չեմ գնում, երեխեքի հետ եմ գնում ու այսպես մի մեծ տոպրակ երեխեքի համար ադիպուտի պատրաստած։ Ես 20 հատ ձու էի պատվիրել, բերել էր 25 հատ։ Բնականաբար գումարը տվեցի, իսկ 5 հատը նվեր տվեց։ Շատ շնորհքով, շատ ակուրատնի կին է, ամեն առումով։ Խոսքը նրա մասին չի, որ նվեր է տվել կամ երեխեքի համար ադիպուտի է պատրաստել, այլ կարծեմ, եթե չեմ սխալվում, Դագստանից է Տիկին Գուլյան, ու շատ, շատ մարդկային կին է ամեն առումներով։ Արդեն ինչքան ժամանակ է ճանաչում ենք, Աննանք ինչ տեղափոխվել են իրենց տուն, նու տունը որ գնել ենք, այն ժամանակ դե շուշուտ էին գնում գալիս մաքրել և այլն, ու այդպես ավելի ենք մոտիկից ծանոթացել, էլի ճանաչում ենք, բարևում ենք, ուղղակի այն ժամանակ այդքան մոտիկից չէինք ճանաչում իրար, իսկ հիմա ավելի այսպես մոտիկից ենք ճանաչում ու ես ինչ թխում եմ, անպայման Աննա, բերում եմ, բալես, անպայման Աննայի հետ ուղարկում եմ կամ ես եմ տանում ու ասում եմ, ծոս Գուլյային է կհյուրասիրես, արի, եկեք իրար հետ կերեք, նույնն էլ ինքն է անում, բացի դուռը։ Աղջիկներս, այսօր մեզ համար տոն է, հիմա ասեք ինչու։ Վաղը Գեորգին աշխատանքի չի, և ինչ ենք անում, բնականաբար տոնում ենք մարդուկին, լավ գինի ունենք տնական քաշած, վայելում ենք այս համեղությունով։ Ոյ, ոնց անեմ սենց, ուզեցի սենց սիրուն հատիկ-հատիկ ձվածեղ անեմ, չստացվեց։ ուզեմ չուզեմ, պետք է մի քանի մասի բաժանեմ, որ կարողանամ այսպես շրջել։ Սիրուն կարմրաթուշ ձվածեղ ա ստացվել։ Համեցեք, աղջիկեք ջան։ Էլինա ջան, լա, այդ դուռը կփակես, բալես։ Հա։ Կուխնյայի դուռը։ Ահա։ Կուխնյայի դուռը փակի։ Ես հիմնականում գլազոկ եմ սիրում, բայց Էրիկս այտենց չի ուտում։ Սենց ա սիրում, դրա համար հենց այս ձևը պատրաստեցի, որ իրանք էլ վայելեն։ Մալադեց, իմ առանց իմ ասելու պատարագաղները վերցրել ու բերում բաժանում ա։ Մի հատ էլ ա, չէ՞, պակասում, էսա կտամ։ Էսա տամ իմ աղջիկ, հլը նայեք ինչ սիրուն ա դրել, հլը նայեք, ապրես։ Ահա։ Ապրի իմ աղջիկը։ Ահա, այստեղ իկրան եմ, ես եմ պատրաստել։ Շատ համեղ, շատ կծու է, հա, Էրիկ ջան։ Մեզ բարի ախորժակ, ձեզ բարի դիտում։ Հա ջան։ Եկեք, ժողովուրդ ջան, վայելենք մեր համեղ գինին։ Շատ համով ա։ Ուր գնամ։ Հեռու գնամ։ Ուր գնամ հեռու, ասում ա պապայի մոտ գնա։ Պապայի մոտիկ եմ։ Այդքանը պետք ա խմենք։ Ինչ գնա։ Հա ջան։ Ինչ ես ուզում։